Dr. Rossi Aesthetic կլինիկայի հիմնադիր տնօրեն, միջազգային մակարդակի բժիշկ-կոսմետոլոգ Ռոսսի Լևոնի Համբարյանն իր ոլորտի լավագույններից է, ով ունի երկարամյա հարուստ փորձ։ Ռոսսի Համբարյանն ունենալով իր հեղինակային ձեռագիրը, արժանացել է Full Face տիտղոսին եւ կատարում է դիմային տրանսֆորմացիաներ ինյեկցիոն միջամտությունների միջոցով։ 2023 թվականին Մոսկվայում արժանացել է տարվա լավագույն միջազգային բժիշկ-կոսմետոլոգի կոչման, MBA աստիճանի մագիստրոս, անընդհատ վերապատրաստվում է միմիայն օտարերկրյա թոփ բժիշկների մոտ։ Ռոսսի Լևոնովնան աշխատում է նաև Եվրոպայում եւ հաճախ է դասավանդում բժիշկների Գերմանիայում։ Սիրված եւ հայտնի բժշկուհու աշխատանքը նվիրված է գեղեցիկի ստեղծմանը եւ պահպանմանը։ Ռոսսի Համբարյանը էսթետիկ բժշկության բնագավառում ոճ եւ ճաշակ թելադրող, բարձր վարկանիշ ունեցող բժիշկ-կոսմետոլոգ է։ Բոլոր բուժառուները նրան հարգում եւ սիրում են, առաջին հերթին իր մարդ տեսակի համար, բարեհամբույր, բարեխիղճ, հոգատար եւ բոլորին ինդիվիդուալ մոտեցում ցուցաբերելու համար։ Պետք է նշել, որ բժշկուհին 44-օրյա պատերազմում եղել է կամավոր եւ բազմաթիվ օգնություններ է ցուցաբերել Արցախի մեր հայրենակիցներին ու զինվորներին ու առհասարակ մշտապես կատարում է բարեգործություններ, չբարձրաձայնելով այդ մասին։ Այդ իսկ պատճառով այս հայուհին արժանանում է լավագույն հայուհի տիտղոսին։ Ռոսսի Լևոնի Համբարյան։